Խորհրդարանական ընտրությունների քարոզարշավի հետ կապված Տաշիր բարեգործական հիմնադրամը հայտարարել էր բարեգործական բոլոր ծրագրերը դադարեցնելու մասին։ Բուն ընտրաշավի ժամանակ ևս հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը ճիշտ չի համարել անդրադառնալ այդ ծրագրերին։ Հիմա, երբ արդեն ավարտվել են ընտրությունները, հիմնադրամը աստիճանաբար կտեղեկացնի նոր ծրագրերի մասին։ Որպես նոր ծրագրերի մեկնարկ, մոտորերս հիմնադրամի կողմից ծննդամթերք կհատկացվի Վանաձոր քաղաքի բոլոր 20 նախակրթարաններին, նպատակ ունենալով առավել բազմազան դարձնել երեխաների սնունդը։ Թե մինչև ընտրությունները, թե նախընտրական շրջանում լինելով տարբեր համայնքներում, ունենալով բազմաթիվ հանդիպումներ, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը վերստին արձանագրել է, որ ցավոք ֆինանսական սուղ հնարավորությունները հաճախ թույլ չեն տալիս նախակրթարանների երեխաների համար ապահովել ծննդամթերքի լիարժեք բազմազանություն։ Դրա համար կան օբյեկտիվ, բայց առավել հաճախ սուբյեկտիվ պատճառներ, մասնավորաբար համայնքների բյուջեների ոչ ճիշտ և արդյունավետ օգտագործումը։ Ուստի ցանկալի է, որ համայնքների ավականիները առավել լուրջ հսկողության տակ պահեն իրենց բյուջեները, իսկ բյուջետային ծախսերը լինեն առավել թափանցիկ։ Կարեն Կարապետյանը և Տաշիր բարեգործական հիմնադրամը պարբերաբար են աջակցում նախակրթարաններին, այսուհետ ևս շարունակելու են աջակցել, սակայն առավել կարևոր է, որ վերահսկելի, թափանցիկ ու արդյունավետ բյուջե ձևավորելու արդյունքում այդ խնդիրները կարողանան իրականացնել հենց համայնքները։ Անթույլատրելի է որևէ չարաշահում կամ անփութություն, առավել ևս այն դեպքում, երբ դա կարող է վնասել մեր երեխաների անհոգ մանկությանը։ Հավելենք, որ մոտորերս կհայտարարվի նաև մարզի այլ տարածաշրջանների նախակրթարանների համար համանման ծրագիր իրականացնելու մասին, ասված է Տաշիր բարեգործական հիմնադրամի մամուլի ծառայության տարածած հաղորդագրության մեջ։